շրջապատում ենք սա արել, այս սոցցանցերում է եղել, որից արձագանքել են սովորական քաղաքացիները եւ մարզերից եւ տարբեր ուրեմն այդ բոլոր ոլորտը ներկայացնող անձեր։ Եվ հիմա տեսեք, առաջիկա հերթական կամ արտահերթ ընտրություններին ձեր մասնակցության հավանականությունը։ Միանշանակ ոչ, չի մասնակցելու 9.8%-ը, միանշանակ ուրեմն հիմնականում ոչ, 17%, միանշանակ այո 52.5%, հիմնականում այո 17.6%, չեն կողմնորոշվել 9%-ը։ Հիմա այստեղ ամենակարևորը, որ միանշանակ այո մասնակցելու է 52%-ը։ Նրան էլ միանում է հիմնականում։ Հիմնականում այո, այոն, որը 17.6 է, այսինքն մեծ քանակությամբ մարդիկ արդեն հասկանում են, պատասխանատվության են, զգացումը ունեն, որ պետք է անպայման մասնակցել այս ընտրություններին եւ ներկայացնել ապագայի Հայաստանի համար իրենց պատասխանատվությունը կրեն։ Հաջորդ հարցը, որը մենք նաև գտնում ենք, որ շատ կարևոր էր այստեղ արդյունքների առումով, քաղաքական ուժերի եւ անհատների վերաբերյալ համապատասխան ուրեմն գնահատականները, որտեղ հիմնականում ներկայացված է հետեւյալը. չեն կողմնորոշվել 38-40%-ը։ Այսինքն սա, տեսեք, ասվում է նրա մասին, որ մենք հիմա հատուկ չենք ներկայացնելու ձեզ այն վարկանիշները, որոնք կան եւ կուսակցությունների, եւ անհատների, եւ անձերի։ Ինչու՞, որովհետեւ մենք ուզում ենք կրկնենք եւ ուզում ենք հաստատվենք, որ իսկապես այդպես էլ կա։ Բայց հավատացնում եմ, որ վարկանիշ կա եւ մեր ուժերի նկատմամբ եւ այլն, բայց հարցը դա չի։ Հիմա տեսեք, գլխավոր